Ռողովուրդյան բարի լույս, նախ եւ առաջ բոլորիցս շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում շնորհավորանքների համար, ու ես էլ եմ շնորհավորում ձեզ։ Ուրեմն ժողովուրդ, կարճ լայվ եմ անում, այս լայվը իմ լսարանին չի վերաբերվում, այս լայվը վերաբերվում է նախկին չոբաններին, որ տարիներով քաղաքական դաշտում արոտ են արել ու իբար քու պատիվ իրանց մեր համար ոչ մի բան չեն արել։ Սա դրանց է վերաբերվում։ Այսօր որ լրատվական տարբեր միջոցներով հայտնում եք, թե պարոն Փաշինյանը պետական կառույցներին, դպրոցներին, հիվանդանոցներին, ոստիկանությանը կոչ արել, որ ներկայանա հրապարակ, թե չէ սենց, թե չնենց, ասեմ ձեզ, պարոն Փաշինյանը մենակ իր առանձնատան հայաթուն որոնում է, այդ ժամանակ մենք իր կողքը չենք լինում, ուր եթա հետն ենք, մատը շարժի, կողքը կանյաց են, միլիոնավոր հասարակություն։ Դուք տեսել եք պարոն Փաշինյանը գումարի տեսքով, բռնի ուժով, պիցա զաստավի տանելով, բոշկի վրա ուտացնելով մարդ պահի հրապարակում, վրանների տակ, գոնե հասկացեք ինչ եք խոսում, գոնե դառը դատեք, դատարկ նստեք հարամ լապասներ, սառը գիտակցեք, թե որտեղ ինչ արտահայտություն եք անում։ Նիկոլ Փաշինյանի համար հիմա Գյումրուց մարդիկ, օրերով, տարիներով սոված ծառավ մարդիկ, դոմիկների մեջ ապրած փտած ու փտաղ դիվանդությունը ձեռք բերած մարդիկ, ձեր երահարկ պալատներից որ նայեք ներքև, կտենաք ձեր կողքին ինչ է կատարվում, այդ մարդիկ քայլելով են գալիս, եւ Փաշինյանը գոնե բարև մեռնեմ աղբորս, գոնե ապահովում է նրանց երթուղայինի հարցը մինչև հրապարակ ու հետադարձը նույնպես, բա էդ էլ չանի, բա ձերպես զաստավի տանի, 5000 դրամ փոխտա, ասի 2000-ը կտակ ճամփացած, սիրեքներն դեք ուտեք սոված չսատկեք, ու էդ ձեր կողքը կանգնած համակարգը հենց էդ ստամոքսի խնդրի հարցը լուծող թափթփուկ նույնն են։ Բարի լույս հարազատես, դուք հասկանում եք, ասենք ինչ եք խոսում, ու մեկ ինչ ասում, դուք լրատվական միջոց որ բլթսնում եք, հրոպեն մեկ, դուք գոնե հասկանում եք, որ այդ լսողները մենք ենք, այն մարդիկ, որ տեսել ենք ցավ, դավ, պատերազմ, ամեն ինչ, ու ձեր պաշտպանած այդ ռոբերտասերժական ռոբերտների կողմից, ռոբոտների կողմից տեսած ավիրված ժողովուրդ ենք մենք, ու մեկ ինչ ասում, այսինքն Փաշինյանը մարդիկա վարձել անհատական որ բերեն, եթե արել էլա շատ լավ արե, շատ լավ արե, ծրելա ձեր հոր կոտին, այ գյոթֆերաններ, ինչ կաշարքի մասին եք խոսում, սաղկյանք կաշարքով քաշ տվեցիք, սաղկյանք դուք մեզ է շիտեղ դրիք, մենք ձեզ, դուք 10000 տվիք, մենք ձեր 10-ին էլ ընտրեցինք 10000-ով, ուղարգի դուք դրածո, ում հետ ուզեցաք եղաք, ում ուզեցիք դրեցիք, հմել բերել եք այն չուչելին, սպասի ասեմ ու, մի րոպե համբերի, հիմա էլ բերել եք, դրել եք դրածո Վազգեն Մանուկյանին, որ Վազգեն Մանուկյանի կերպարով պաշտոն վարի Ռոբերտ Քոչարյանը, Վազգեն Մանուկյանի կերպարով, այս սրա կերպարով, այս ճմրթված բամիան անեսենցիա, տոշնի Վազգեն Մանուկյանն է, սրա կերպարով պաշտոնի մի բերեք Ռոբերտ Քոչարյանին, նախկին ստրկատիրական պայմանները Հայաստանում նորից ու նորից թևեր չի առնելու, չի բարգավաճելու, չի հասունանալու ու մեզ էլ չի ճնշելու, մեզ դուք պահել եք պառնիկի մեջ, ջերմոցի մեջ, ձեր պես պոռնիկները մեզ պահել են պառնիկի մեջ տարիներով, մարդկանց անապահով ընտանիքներ, ես հենց ինքս ունեմ ու ես անդրադառնալու եմ մեր աշտարակի այդ կառույցին, որը Փարոս է բաժանում, ժողովրդից գանձում է 3 ամսվա գումար, որ մնացած 8 ամսվանը տրամադրեք, սաղ կյանքը տենց է կարե, դոմիկի մեջ աբրողի Փարոսը կդրել եք, 2 ամիս պահել եք ձեզ, որ հետո կարենաք մնացածը տակ, մինչև կաշարքը չեք վերցրել, չեք տվել, ինչ է կարե դուք այս ժողովրդի համար, որ հիմա գալիս եք իշխանության, քյալա եք տալի, որ նորից մեզի սենց անեք, երբեք, մենք ձեզ սենց ենք անելու,
Սենց, մենք ենք ձեզ անելու, որ դուք իմանաք, մենք մեր լրության, մեր քանակով, մեր մարդ ասված որակով ու տեսքով ու կերպարով ձեր բոլորին պախարակելու ենք, դուք սենց թե նես պախարակված եք, բարից բուն իմաստով պախարակված, որ դուք այսօր զինվոր եք անում կառավարական նախ ներկա դաշտը կատվածահանելով զինվոր եք ուզում անեք, ում վրա եք անում զինվորին, ես այն զինվորը, որ պոստին կանյածա, նրան մյուս աղբերն եմ, որ մյուսին էլ հողարկավորել եմ, նրան հանելու ես մեր ծնողի դեմ, հա, մեր դեմ ես հանելու նրան, դու չես կարա ոչինչ անես, դու ընդհանրապես մեր վայենի պակալինի հետ բացարձակ գործ ունես նախկին իշխանություն, ամեն ինչ արեցիր, դուք արեցաք հասնեք ընդեղ Վանեցյան, Քոչարյան, Սերջ, տարածվեք անտառներով մեկ ու մեր երեխեքին աջուձախ անզենք ուղարգեք, որ այսօր դիագիտեր էլ չդառանք, 60 երեխու հենց մենակ շիրակցիներին դրիք ավտոբուսն ու աջուձախ արեցիք, մեկի հետ չտեսանք, դուք հասկանում եք, այդ երեխեքին դուք որ ցավ եք պատճառել, այդ մեր երեխեքն են, այդ են հասարակության ծլացրած արմատներն են, ծիլ տված, հասունացրած, ձեր նման տականքի համար զինվոր դառած, զինվորի արմատներն ենք մենք, որ դուք այսօր մեզ զաստավիտ եք անում, թե դուք զինվոր կբերեք մեր դեմ, դուք չեք կարա զինվոր բերեք մեր դեմ, որտեղ դուք զինվորի համար ոչ մի բան չեք արել, զինվորին բատալյոն առ բատալյոն, գրուպա էլ գրուպա ղրգել եք անդունդը, ղրգել եք փոսը, ղրգել եք Իսկանդերների տակ, ղրգել եք Հրատոնի աշջի ամեն ինչի տակ այդ երեխեքին, դուք ոնց կարա գաք իշխանության, դուք հասկանում եք, մենք այդ զինվորի մասնիկներն ենք, որ ստեղ ենք, մենք այդ զինվորի ծնողներն ենք, որ ձեզ գիծ տանք, որ դուք առաջ գաք, բայց մենք ձեզ ես ենք տալու, դուք երբեք առաջ չեք գալու, ընենց որ հանգիստ վերընգեք տեղներդ, ուրիշ ոչ մի բան, դուք միակ բանը, որ մեր համար արել եք նախկին իշխանություն, որ դարերով չի մոռացվի, դա սպանություններն է, անսահմանափակ կոտորած, թե պատերազմի դաշտում տվեցի Գյուլի բերան երեխեքին, թե խորհրդարանում երեխեքի թանգ ու կրակ հերերին լցրեցիք, սարքեցիք հոկտեմբերի 27-ու ողբերգություն, դուք պիտանի ոչ մի բան մեր համար արած չունեք, դուք ասում եմ, այս սոված երկրում, այս անզենք անզինամթեր երկրում, այս թույլ պետության մեջ դուք 17 կուսակցությունների թափթփուկներ ամենահզորն եք, դուք բոլոր երկրի կառավարական դաշտի ղեկավարներից ամենահզորն եք, որովհետև դուք բոլորիս փայը կերել եք, դու անեսենցիա մարինատի վարունք, բամիա դարած, կարայոգի չիր դարած, ընտանիքըդ կործրած, տարեց պիդարած Վազգեն Մանուկյան, դու այ ես ես, այ ես, մենք ես, կուտենք կթքենք Միկոն, դու ես հանձնես Շուշի ու Սեփանակերտ ու գրողու ցավու, կարայր սաղել հանձնենք, սաղել ծախեր լապեր, բայց գոնե այդքանից հետո մեր անմեղ աղբերներին Գյուլի բերանը չտայր, ու մենք այդ աղբերների արմատներն ենք, ճյուղերն ենք, այն աղբերների, այն սերուն տվածների ժառանգներն ենք, որոնք անգիտակից ձևով ձեր նման ոչխարներին բերել են պարագլուխ, ու մենք երկրորդ անգամ ձեզ չենք բերի իշխանության, իշխանամահ կդառնաք, բայց իշխանատեր չեք դառնա, դուք մոռացեք, մոռացեք, ու ռադիոներով մի հայտարարեք, թե Փաշինյանը զորով մարտաբերեմ, մարդիկ տեն չեմ են Փաշինյանին տենան, անկախ ամեն ինչին, Ռոբերտա Սերժական թափոն, հասկացի, դու ոչինչ ես, ոչինչ, ժողովուրդ ոտով եկեք, ոտով հիմիկվանից քայլելով եկեք, ավտոներով, հատ-հատ տաքսիներով կտանենք ժողովուրդ, գումարի հարց կլուծենք, կգակ կմնակ մեր տանը մորքուր ներջանով, որ տեղ չունի ենթալու, առավոտը կտանենք փող չունենանք, ավտոներով կտանենք, սաղիտ կողքը կանգնացենք, սիրելի աբարանցիներ, ես էլ ձեր բոլոր այդ գրուպային, բոլոր այդ գյուղերի ժողովրդին ասել եմ հոպարներից մեկին, բոլորից սպասում եմ մեր տանը, ես ձեր բոլորի հետ այդ մեծ երթով, այդ շարասյունով պիտի գնամ դեպի հրապարակ, ու բոլորիդ սպասում եմ, բոլորիդ կողքը կանգնած ենք,
Ես Ալինան գնել եմ բոլոր լայվանողները, բոլոր Նիկոլականները, այսենց ասեմ, Նիկոլական նշանակումա մաքուր մարդ, Ռոբերտա Սերժական կլան նշանակումա թալան, հարամկերած, անմեղ 18 տարեկանի արուն խմածա նշանակում։ Դե հելեք տենանք, դուք եք հզոր, թե մենք ենք անզոր։ Հելեք տենանք հիմա, հելեք տենանք մենք մեր խաղաղ երթով, ձեզի այսենց ամոթու դուք ձեր վիզը կկտրեք, ամոթու, մեր խաղաղ երթով։ Պարզա, եկեք բոլորը ժողովուրդ, եկեք, որ մենք մնանք սաղ ու մեր ընկած տղերքի շիրիմը հարգենք, թե չէ մենք գլխատվելու ենք, եթե դրանք գամ պարագլուխ, այդ անգլուխ ոչխարները։ Այսքանը մեռնեմ ձեզ, բոլորդ եկեք, մի ժամ շուտ եկեք, բայց եկեք, ձեր կողքին ենք մենք։ Չեմ նեղվում, մեռնեմ ձեզ, չեմ նեղվում։ Գյումրիս ու Աբարանը սերիքա, լուրջ եմ ասում, Գյումրին ու Աբարանը իրա գյուղերով, Արագածոտն ընմարզ ու Շիրակ, ձեր շալվարը կհանեն ձեր հագիս, նախկին իշխանություններ։